Վստահ եմ, գիտեք, որ Հայաստանի արտաքին պարտքը Փաշինյանի կառավարման 7 տարիների ընթացքում կրկնապատկվել է։ Երբ հարցնում են՝ ինչ ես արել էդ 8 միլիարդ դոլարը, ասում է՝ զենք եմ առել։ Այդ ինչպե՞ս, եթե ռազմական բյուջեն կրճատվել է։ Քանի մենք թշնամիներով շրջապատված ենք, մեր բյուջեն ոչ թե պիտի կրճատվի, այլ կրկնապատկվի, քառապատկվի ռազմական։ Ես ոչ մի բանի էլ չեմ հավատում, աղջիկ ջան, ոչ մի բանի էլ չեմ հավատում։ Չեմ հավատում, աչքից տեսածն էլ չեմ հավատում, լսածն էլ չեմ հավատում։ Սաղ սուտ է։ Ով խոսում է, սաղ սուտ։ Ես ձեզ մի բան ասեմ, Հայաստանը արտաքին պարտք չունի եւ ընդհանրապես այդ պարտքը դա Հայաստանի տուրքն է իր արտաքին տերերին։ Ոնց որ ասենք առաջ պարսիկները, արաբները եկել են հայ ժողովրդի վրա տուրք են դրել, չէ, ասենք հարկ են դրել, չէ։ Հիմա արևմուտքը Հայաստանին ստիպում է, որ պարտք վերցնի, որ դրա ամեն տարի տոկոս վճարի։ Տեսեք, Հայաստանի արտաքին պարտքը հիմա 1 տրիլիոն 59 միլիարդ դրամ է։ Դա դոլարային արտահայտությամբ 2.8 տրիլիոնից ավել է անում, 2.8 միլիարդ դոլարից ավել է անում։ Ուրեմն հաշվեք, եթե Հայաստանում 3 միլիոն կամ 2 միլիոն 800 հազար մարդ կա, ամեն մի հայ մարդ ծնված երեխուց այն մինչև այն վերջի մահվան շնչում գտնվող մարդը ինքը տարեկան 1000 դոլար, 1000 դոլար արտաքին պարտք է վճարում, այսինքն տուրք է վճարում։ Հիմա ես ձեզ հարց եմ տալի, կարա Հայաստանում մարդը լավ ապրի, եթե ինքը ամեն տարի, ամեն մի հայ մարդ 1000 դոլար դրսին փող է վճարում։ Կարա։ Ինձ թվում է չի կարա։ Չէ, չէ, ինչ այս մարդը Հայաստան եկել է տերը տալ, տերը տանուլ տալու։ Նա ինչ կարա բյուջե լցնի, պրիտոն ինքը զենք չի առել, հնդիկը որ զենք ա բերել, քանի հատ հնդիկ գալիս է Հայաստան։ Քանի հատ հնդիկ։ Սա հայերին գործ չունեն, հնդիկները սա ժարից են անում, աջ ու ձախ։ Գործերը սա սկուպերով ու հələ սպիտակ եմ, որ հնդիկ չենք տեսել։ Արդեն 30 հնդիկ ասֆալտ են անում, ֆուռ են դադարգում, բայց մեր տղեքին աշխատանք չկա։ Ոչ մի չի կարաս ինչ են արել, ինչ են արել։ Բայց դե մարդիկ, որ ասենք այդ վերխուշտ են լավ ապրում, բա, էլիտան։ Դրանը ոչ մի խոսք, պարգևաճառներ բան, հասկանալի բան, հա, ասֆալտով չեն փակում։ Էլ ինչ են լավ բան արել, ոչ մի բան։ Ես չեմ ընդունում ոչ մի բան էլ։ Ես իմ վրա եմ վերնեմ, իմ նմանների վրա եմ վերնեմ։ Նրանց ապրելակերպով։ Էսա, Հայաստանում բերանը նայում ես, ծաղի բերանը ատամ չկա։ Ինչ ա նշանակում դա։ Հերիք է էլի այդքան է։ Ոստիկանությունը անջատել են զորքերից, դրանք աշխատավարձերն են բարձրացրել, հասցրել ես ու երևի ազգային ժողովի պատգամավորության աշխատավարձ են ստանում, ինչ են անում, ամբողջ օրը ավտոմատը խռում են։ Չգիտեմ, ինձ համար անհասկանալի է այս բանը։ Ես հիմա չգիտեմ, թե դեպի ուր ենք գնում։